Ես միայն աղջրահարսի պես Կորցրել եմ ապը քո սիրտը Քո կարոտից ով ում լողում է Քո կարոտից ամբերջ տողում է Քեզ նկեցի, որ դու պնդրես ինձ Ես պարզապես փորձում էի քեզ Քեզ նկեցի, որ կարոտես ինձ Բայց ես եմ կարոտ Երկի պրեմիերան որ եղավ, ոչ ոք չեր հասկացել, թե այն ինչի մասին է։ Դուք հասկացել եք։ Չէ։ Դուք էլ չեք հասկացել։ Բայց ինչ կա չհասկանալու։ Քեզ լքեցի, որ դու փնտրես ինձ։ Ես պարզապես փորձում էի քեզ։ Քեզ լքեցի, որ կարոտես ինձ։ Բայց ես եմ կարոտում հիմա քեզ։ Ելի չեք հասկանում։ Լեյ, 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 Ստոպ, ստոպ։ Լսեք, երբ ձեր ընկերուհին ասում է, որ ատում է ձեզ, դա հաճախ կարող է նշանակել, որ նա խելագարվում է ձեզ համար։ Հասկացա՞։ Գիտեք ինչ։ Երբ որ աղջիկը ասում է, որ հեռանալու է ձեզանից, դա կարող է նշանակել լրիվ հակառակ։ Նա կարող է երազել ձեզ հետ մնալու մասին։ Չէ, աղջիկներ։ Իսկ դուք գիտեիք դրա մասին։ Լեյ, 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 Lay, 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 lay,